Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները տարիներ շարունակ խորհրդանշական ուխտագնացություն են կատարում Արագածոտնի մարզի Աղցգյուղ, հայոց արքաների դամբարան։ Այս տարի հանրապետականների այցը համընկավ սահմանադրության օրվա հետ։ Հայաստանի երրորդ նախագահը հանրապետական կուսակցության ներկայացուցիչների հետ այցելեց Աղցգ։ Սերժ Սարգսյանին ևս մեկ անգամ ներկայացվեց հայոց պետականության և 4-րդ դարի հայկական թագավորության պատմությունը։ Աղցքի արքայական դամբարան ուխտագնացությունից հետո Սերժ Սարգսյանը այցելեց Միջնադարյան Հայաստանի նշանավոր եկեղեցական կառույցներից մեկը, տեղերի վանական համալիրում մոմ վառեց։ Երրորդ նախագահը և հանրապետական կուսակցության բազմաթիվ գործիչներ աղոթեցին հայոց պետականության ամրապնդման, Հայաստանի և Արցախի կայունության ու խաղաղության համար։ Երրորդ նախագահը լրագրողների հետ զրույցում Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի մասին հարցին չպատասխանեց, խոստացավ ավելի ուշ կարծիք հայտնել։ Ի սահմանադրության օրվա խորհրդին անդրադառնալով նշեց, որ անկախ այն հանգամանքից լավն է թե վատը սահմանադրությունը, այն պետք է պաշտպանել։ Շնորհավորում եմ բոլորին։ Եվ բոլորիդ մաղթում եմ, որպեսզի ամեն կերպ պաշտպանեք մեր սահմանադրությունը, անկախ նրանից լավ եք համարում, թե վատ եք համարում։ Դեք մեզնից յուրաքանչյուր իրեն դնում է այսպես գիտունիկ տեղ, իրավաբանի տեղ է փորձում է մեկնաբանել սահմանադրությունը։ Ինչ կա մեզ համար պարտադիր օրենք։ Հանրապետական կուսակցության մամուլի խոսնակի կարծիքով վերջին մեկ տարում մի քանի անգամ խախտվել է մայր օրենքը։ Ես այսօր մի քիչ մեղք կլինեմ, որովհետև եկեղեցու մոտ են գտնվում ուխտատղյա և հնարավորինս շատ խիստ գնահատականներ չեմ հնչեցնի, բայց փաստը պետք է արձանագրեմ, որ իմ խորին համուզմամբ երբեք Հայաստանի սահմանադրականությանը, Հայաստանի սահմանադրական կարգին, Հայաստանի սահմանադրությանը այդքան վտանգ չի սպառնացել, ինչքան այս վերջին մեկ տարվա ընթացքում և մասնավորապես թե հոկտեմբերի 2-ին, երբ տեղի ունեցավ ազգային ժողովի խայտառակ պաշարումը Փաշինյանի և նրա կողմնակիցների կողմից, և նաև մայիսի 19-ի ևս մեկ խայտառակ որոշում էլի վարչապետ Փաշինյանի կողմից արգելափակել դատարանների և դատական իշխանության մուտքերը, և նաև բնականաբար երրորդ խայտառակ արդեն ինքնակոչ հայտարարություն է, բայց իշխանության և քաղաքական իշխանության դաբրոյով կարծում եմ դա Վահե Գրիգորյան ինքնահռչակ գործի սահմանադրական դատարանի նախագահ լինելու մասին հայտարարություններ, որից հետո որևէ իշխանության ներկայացուցիչ, ոչ օրենսդիր, ոչ գործադիր, չխոսեց դրա մասին։ Կարնե Մանգասարյան, Հայկ Խլախյան, Հայլուր։